Մայիսի 11-ից Վրաստանում իրենց գործունեությունը սկսեցին շինարարական նշանակության բոլոր ծառայությունները։ Նինոց Մինդայի շրջանում շինարարական խանութներ աշխատում են մեծ թափով, սակայն ինչպես նշեցին վաճառողները, գնորդների պակաս զգացվում է։ Համարյա 2 ամիս է փակվել է շինարարական հիմնարկները, իհարկե մեծ վնաս է, նախոր բիզնեսը առատ չի երթա, հետևաբար մենք աշխատավարձով աշխատող մարդիկ ենք, աշխատավարձ չունենք, չենք կենա ապրի, ապրուստի միջոց չենք կենա հայթայթի։ Հիմիկ արդեն սկսել է կամաց-կամաց բացվելը, մեզի շատ ցանկալի է, որ այսպես բացվի, աշխատենք, փող ունենանք, կենանանք ընտանիք պահի, Դավիթյան։ Իսկ ինչ-որ փոփոխություններ կան։ Փոփոխությունները առուտուրը քաչացել է։ Առուտուրը քաչացել է։ Շարժը քիչ է, քանի որ Ռուսաստանից Ռուսաստան երթուղար չա գա։ Իսկ դեր կարծիքով համիկարնա մարդիկ շինարարությունները։ Կենեն, բայց շատ քիչ։ Շատ քիչ տոկոս է։ Չկա ժողովրդի ձեռքը չկա։ Չնայած որ շինարարական սեզոնը համարվում է հիմնականում ամառը, Նինոց Մինդայի շրջանում մարդիկ իրենց տները վերանորոգում են արտագնա աշխատանքից վերադառնալուց հետո։ Այս տարի այդ հնարավորությունը չունեն։ Եթե ժողովուրդը մտածել է ինչ-որ շինարարական աշխատանքներ կատարել, ու այդ աշխատանքները պարտադիր պետք է կատարել իր ժամանակին, որպեսզի հետագայում մնացած աշխատանքները հերթականությամբ առաջարկվեն, ոչ թե մենակ շինարարական, այլ մնացած աշխատանքները պարտադիր պետք է, որ գյուղացին այդ նույն ժամանակահատվածում, մտնելով այդ ժամանակի մեջ, ինքը իր շինարարական աշխատանքները կատարի, իսկ քանի որ վիրուսի հիվանդության պատճառով բոլոր շինարարական խանութները, բացի շինարարականից բոլորը փակվել էին, անպայման տաբանակչյանը վնաս էր, քանի որ մարդը մտածել էր իր աշխատանքները կատարել այդ ժամանակահատվածում, իր ժամանակահատվածը փակված լինելով շինարարական խանութները, նա իր բոլոր պլանները հետաձգեց դեպի հետ գնաց պլանները, իսկ քանի որ արդեն կառավարության որոշումով որոշ շինարարական խանութներ, որոշ շինարարական օբյեկտներ արդեն բաց են ու մարդիկ հնարավորություն ունեն իրենց աշխատանքը կատարելու, ես տակ գնատում բավարար և պետք է որ կամաց-կամաց ժողովրդի համար ինչ-որ մի հնար ստեղծել, ինչ-որ մի պայման ստեղծել, իհարկե օգտագործելով բոլոր անվտանգության կանոնները, բոլոր անվտանգության միջոցները վիրուսի նկատմամբ, շինարարական որոշ խանութներ պետք է բացվեն, որպեսզի մարդիկ իրենց աշխատանքները կատարեն ու ինչ-որ ձևով իրենց մտածված պլանները իրագործեն, ամենագլխավորը։ Այս տարի շինարարական աշխատանքները կանգնարել նաև Նինոց Մինդայի շրջանում։ Աշխատելու հնարավորություն չկա նաև արտերկրում, իսկ պատճառը իհարկե համաճարակային վիճակն է։ Պետությանը վնաստավի, այս պետությունն ամենք ենք, մեզայի վնաստավի, բայց չփակեին օրնա, եթե ժողովուրդը ցաղ իրար հետ, նա մոդի կլիր երթարքար, կարող է ցավը բռներ, ցավին համար, ժողովրդին համար են այդ ամեն ինչերը։ Ժողովրդին դներուն շենք կշինի են, կարաժ կշինի են, չեն, շինարարական նույթ է, դանին դի, այդ տեղ չեին գեն առնի, բայց հիմա բացվել է, թող ազատ տանին ենի են։ Եվ ունի և չունի, եթե չես գեն ասի, կա ունեցող, կա չունեցող, իմ չունեցողը չի գեն այդի շին է, ունեցողնա շին է կբերդանի գե, բեխային, ահա, բալաճան։ Իսկ ձեր կարծիքով այս տարի շինարարությունը շատ կլինա, քանի որ կառավարը պանդեմիայի է։ Եթե կա փող, անպայման գլի, եթե չկա, այս տարի չշինի, կար տարի կշինի։ Ժողովրդին ամեն ձևի է վնաս է տեվի։ Առաջին վնաս է տեվել, որ մարդը տանեն դուրս չելնի։ Եթե ես հիվանդիմ, տունը նստելին։ Հիմա ինչ է դիգիտենան, թե ես հիվանդիմ։ Եթե ես խանութ չգամ դի, եթե ես առուտուր չենիմ դի, հիմա վիև դի հայտնաբերոր, ես հիվանդիմ, թե չէ տունը նստա ժամանակս։ Հետիկ մեկ երկրորդն ամեն ինչ թանգել է։ Հնարավորություն չկա մի խանութը մտնելու։ Հարուլարը ջեպը տանի, սկու կասկա, բեշպյան չես առնել, կայս է պարաճայ մենացել, այդիկ է վենասը։ Ստրայտել հավգիլ նույն բանն ինչ տարբերություն։ Դա այդ կան ուշալան կյանելու համար եկել եմ, ես խանութը կերտամ չեն չկա, այն խանութը կերտաս չկա, տորի գյատնիս հոգիտ կելն է, այդիկ եղավ կորս, եսկ ինչ, այդիկ հեշ մի բանիմ ոգու չէ տեվի, վենասեն պացի։ Իսկ հայմի որ պացվել են, ձեր կարծիքով ժողովրդը հնարավորություն ունի, որ շինարարություն ունենա։ Եթե փարա ունենա, հա, փարարություն ինչով են էլ։
Ես ինչ եմ գնալ շալանգնեմ գնա այդ նայ հարցելim թանգարժանը շինարականություն է եկեսին որ թանգսը բայց ծոշնի չի դեմ կորոնավիրուսի համաճարակը իր բացասական հետ կթողեց գրեթե բոլոր ոլորտներում սակայն ամենազգալին դա գյուղատնտեսության ասպարեզում էր սոցիալ-տնտեսական վիճակին իհարկե այսօրվա կարգավիճակով սոցիալ-տնտեսական հարցերը հատկապես դա երևում է գյուղական բնակչության մոտ որովհետև ամեն մեկ գյուղացի, ամեն մեկ գյուղում ապրող բնակիչ այսօր ինքը զգում է այս բանի փակման միջոցների ուղղակի ոչ թե առավելությունը, այլ վնասը դեպի իրանց նկատմամբ, քանի որ ամեն մարդ ունենալով հնարավորություն իր ունեցած ապրանքը վաճառելու շուկայում կամ ինչ որ թե գնորդի ով գալիս գնում է գյուղամիջյան առուտուր են անում, այդ ամեն ինչը կանգնած մնալով գյուղացին այսօր չունի հնարավորություն, օրինակ կարտոֆիլի ցանկի կամ մնացած ցանկի համար վերցնել ազոտ, քիմիկատ, մնացած բոլոր այդ տեղամիջոցները, որը հարգավոր է անհապաղ այսօրվա ընթացքում գյուղացուն, դա գյուղացին դրանից զրկված է, որովհետև փակված էին բոլոր օբյեկտները, բոլոր խանութները, դա լինի քիմիկատի, դա լինի գյուղատնտեսական խանութները, դա լինի մնացածները, իսկ քանի որ դրանք փակված են գյուղացու սոցիալ-տնտեսական, ընդհանրապես բնակչության սոցիալական վիճակը շատ վատթար վիճակում է գտնվում այսօրվա դեպքում։ Մեծ նշանակություն տվես մարդուն սոցիալական պայմաններում։ Առաջին օր նորից կասեմ, գտնեն դուս գալու հնարավորություն չունիս։ Ամեն ինչը թանկել է պրոդուկտը, կիլոն պամիտորը 6 մանեթ է։ 6 մանեթ 10 կիլոն պամիտոր առնես։ Համաճարակի պատճառով պետության կողմից հաստատված արգելքները կամաց-կամաց վերանում են։ Մի շարք սահմանափակումներ էլ կվերացվեն մայիսի 18-ից։